Կոռուպցիոն բնույթի դեպքերի հետ կապված էական բարելավում ունենք, մարզի տարածքում արձանագրված, նաև խոսքը վերաբերում է ապօրինի ծառայատումներին, որտեղ ապօրինի ծառայատման առանձին դեպքեր կան, որոնք նաև ինքնին կոռուպցիոն բնույթ են։ Այդ թվային մի քանի տվյալներ ներկայացնեմ, 18 թվականի առաջ կիսամյակում մարզի տարածքում արձանագրվել է 34 կոռուպցիոն բնույթի դեպքեր, որոնցով հարուցվել են քրեական գործեր։ Նախորդ տարի ընդհանրապես 18 դեպքով է հարուցվել քրեական գործ, ընդ որում ասեմ, այդ 34 քրեական գործերից 21-ը հարուցվել է մարզի դատախարության նախաձեռնությամբ, այսինքն 21 քրեական գործեր հարուցվել է Լոռու մարզի դատախարության դատախազների նախաձեռնությամբ։ Կոռուպցիոն բնույթի դեպքերով նաև քննություն է արվել, պարզելու թե որքան է պետությանը պատճառված վնասը և բնականաբար միջոցներ են ձեռնարկվել պետությանը պատճառված վնասը վերականգնելու ուղղությամբ։ Ընդհանուր առմամբ պետությանը պատճառված վնասը նշված քրեական գործերով կազմել է 1,416,937 դրամ, որոնցից այս պահին պատճառված վնասից այս պահին հատուցվել է 116,860,000 դրամ։ Բայց միաժամանակ դատախազությունը հետևողական է լինելու, որպեսզի պետությանը պատճառված հիշալ վնասներից յուրաքանչյուրը վերականգնվի։ Բնականաբար այդ միջոցները ձեռնարկվել են օրենքով դատախազության և քնչական մարմնի վերապահված լիազորությունների սահմաններում։ Մենք քրեական գործեր, որոնցով որ պետությանը պատճառված վնասը դեռևս այս պահին վերականգնված չի, բայց ենթադրյալ կատարողների շարժական և անշարժ գույքերի վրա դրվել է արգելանք, և բնականա դատաքննության ավարտից հետո պետք է միջոցներ ձեռնարկվեն, որպեսզի այդ պետությանը պատճառված վնասը վերականգնվի։ Միաժամանակ նաև կուզենայի հատուկ շեշտադրում կատարել պետական շահերի լիազորությունների շրջանակներում դատախարության իրականացված աշխատանքների հետ կապված։ Մասնավորապես 18 թվական առաջ կիսամյակում դատախարությունում կատարվել է 113 ուսումնասիրություններ և այդ 113 ուսումնասիրությունների հիման վրա նաև հայտնաբերվել են որոշակի խումբ խախտումներ, խոսքը վերաբերում ընդերք օգտագործման հետ կապված, գյուղատնտեսության նպատակով մաչելի գներով ազոտական պարարտանյութ սերմացուց հատկացնելու հետ կապված, և այդ խախտումների մասով առանձին դեպքերում հարուցվել են քրեական գործ, առանձին դեպքերում իրավասվածանց նախազգուշացվել են արկա խախտումները վերացնելու հետ կապված, որոնցով որ հանցագործության հատկանիշներ չի պարունակել։ Բնականաբար այս պայն նաև ունենք վերականգնումներ։ Օրինակ ընդերք օգտագործման հետ կապված ուսումնասիրություններ ենք կատարել, պարզվել է, որ առանձին դեպքերում ընդերք օգտագործողները, ովքեր որ համապատասխան պայմանագրեր են կնքել համայնքների հետ, պայմանագրով սահմանված իրենց պարտավորությունները չեն կատարել։ Դատախազությունը նախազգուշացրել է կոնկրետ ընդերք օգտագործողներին, այս պայն ունենք նաև վերականգնումներ։ Իսկ նախազգուշացումներ ուղարկվել է, վերականգնումներ ունենք, այն բոլոր դեպքերում, երբ որ կամավոր կոնկրետ ընդերք օգտագործող այսքան իրավասում մարմինը չի վերականգնի, բնականաբար դատախազությունը քաղաքացիական դատավարության կարգով հայց է ներկայացնելու դատարան պետությանը պատճառված վնասը վերականգնելու։ Ուստեղ կոռուպցիոն բնույթի դեպքերից հատկապես կուզենայի առանձնացնել մի քանի այդպես հանրային հասարակական հնչեղություն ունեցող դեպքերը, որովհետև այդ դեպքերը ևս հայտնաբերվել և հարուցվել են դատախազության անմիջական միջամտության մասնակցության արդյունքում, խոսքը վերաբերում է սոցիալական ծառայության ոլորտում վերջերս հարուցված այդքան քննարկվող դեպքերին քրեական գործերին։ Մի առաջի քրեական գործը կրկին հարուցվել է դատախազի կողմից, մարզի դատախազության դատախազի կողմից 2018 թվականի ապրիլի 11-ին քրեական օրենսգրքի 211 պրիմ 1 և 211 պրիմ 2 հոդվածի հատկանիշներով, խոսքը վերաբերվում է պաշտոնատար հանց չանցածող հանրային ծառայողի կողմից ապօրինի վարձատրություն ստանալուն և այդ անձին ապօրինի վարձատրություն տալուն։ Ու բնականաբար այս դեպքերը ևս դատախազության նախաձեռնությամբ, մարզի դատախազության նախաձեռնությամբ ի հայտ բերվել հարուցվել, որովհետև բնակցության շրջանում հաճախակի հնչում էին դժգոհություններ սոցիալական ծառայության ոլորտից, խոսքը մասնավորապես վերաբերվում էր հետևյալ իրավիճակներին, որ իրականում նպաստառուները չեն ընդգրկում նպաստառուների ցուցակներում, ոչ նպաստառու հանդիսացող, այսինքն նյութապես բարելավված վիճակ ունեցող անձինք ընդգրկվում է նպաստառուների ցուցակներում, կամ որոշակի դեպքերում անձանց ընդգրկում են նպաստառուների ցուցակներում պայմանով, որ նպաստի որոշակի գումար պետք է հատկացվի պաշտոնատար անձանց։ Դրա համար դատախազության ուսումնասիրության արդյունքներով մենք հարուցեցինք 2018 թվականի ապրիլի 11-ին քրեական գործ ազնվազոր համայնքի հետ կապված, և անմիջականորեն ծակած կասկածանքի հիման վրա ձերբակալվեց սոցիալական ծառայության ավագ մասնագետը, ու քննության ընթացքում հիմնավորեցինք, որ տևական ժամանակահատված 2008-ից մինչև 2018 թվականն ընկած ժամանակահատվածում սոցիալական ծառայության աշխատակիցը նպաստառուների ցուցակում ընդգրկելու, ցուցակից դուրս չթողնելու հետ կապված
պահանջել էր տարբեր քաղաքացիներից եւ ստացել էր ապօրինի վարձատրություն մոտ 1 միլիոն 400 հազար դրամի չափով։ Նույնիսկ այդքան ավնասի չափը առանձին քաղաքացիները, ովքեր որ ապօրինի վարձատրություն էին տվել սոցիալական ծառայության աշխատակցին, ոստիկանությունում տվեցին հաղորդումներ, բնականաբար նաեւ այդ հանգամանքների վերաբերությամբ նաեւ տվեցին ցուցմունքներ։ Մեխանիզմը կոնկրետ քրեական գործով հետեւյալն է։ Սոցիալական ծառայության աշխատակիցը պայմանավորվածություններ ձեռք բերել ազնվազոր համայնքի Հայփոստ փոստային բաժանմունքի աշխատակցի հետ, վերջինիս էլ փոխանցել նպաստառուների ցուցակներ, դրանց դիմաց ֆիքսված լինելով այն գումարները, որոնք որ պետք է պահվեն։ Իհարկե պահվող գումարների չափը տարբեր էր կախված նպաստի գումարից, հատկացվող նպաստի գումարից։ Ընդհանուր Հայփոստ ընկերության աշխատակիցը, փոստատար, օպերատոր պահել էին այդ գումարները եւ բնականաբար փոխանցել էին սոցիալական ծառայության աշխատակցին, դրա դիմաց ստանալով որոշակի վարձատրություն։ Այս պահին իմ կողմից հաշտակված քրեական գործով սոցիալական ծառայության աշխատակիցը գտնվում է կալանքի տակ, վերջինիս նկատմամբ որպես խափանման միջոց են դրվել կալանավորումը, փոստային բաժանմունքի աշխատակցին մեղադրանք է առաջադրվել, նրա նկատմամբ որպես խափանման միջոց են դրվել ստորագրությունը։ Նույն քննությունը արվում այդ կոռուպցիոն սխեմայի մեջ գերկված այլ պաշտոնատար անձանց հայտնաբերելու եւ նրանց առարկներին համապատասխան քրեայլովական գնահատական տալու։ Բայց նկատի ունենալով, որ այս դեպքը եզակի չէր, որտեղ մարզի տարածքում գոյություն ունեն նաեւ այլ սոցիալական ծառայության գործակալություններ, քրեական գործով ձեռք բերված տվյալների վերլուծության արդյունքում իմ կողմից համապատասխան հանձնարարություն հասցեագրվեց ոստիկանության կազմակերպված հանցավորության դեմ տալող պայքարի գլխավոր վարչությանը, որով ուրվագծվեցին այն հնարավոր ուղիները, որտեղ որոնցով պետք է կատարվեն համապատասխան օպերատիվ հետախուզական միջոցառումներ։ Եվ ձեռնարկված միջոցառումների արդյունքում 2018 թվականի հունիսի 28-ին տեղեկություններ են ձեռք բերվել այն մասին, որ Ստեփան Ավանի սոցիալական ծառայության տարածքային գործակալությունում եւս արկայն նմանատիպ կոռուպցիոն դրսևորումներ։ Մասնավորապես այդ փաստի կապակցությամբ նախապատրաստվել էր նյութեր, եւ նյութերով պարզվել էր, որ մի շարք նպաստառուներ, մի շարք անձինք, ներողություն ոչ թե նպաստառուներ, մի շարք անձինք, որոնք ընդհանրապես չէին դիմել սոցիալական ծառայությանը, որովհետեւ տեղեկություններ չեն ունեցել իրենց նպաստառուների ցուցակներում ընդգրկված լինելու հանգամանքի վերաբերյալ, սոցիալական ծառայության տարածքային մարմնի համապատասխան աշխատակիցների կողմից վերջիններս ընդգրկվել են նպաստառուների ցուցակներում, նրանց անվամբ դուրս են գրվել նպաստի գումարներ եւ դուրս գրված նպաստի գումարները խարդախության եղանակով հափշտակվել էր պետությունից։ Նույն նյութերի նախապատրաստման փուլում մոտավորապես պատճառված վնասի չափը 415 միլիոն դրամի չափով էր, 15 քաղաքացիներ էս հանգամանքի վերաբերյալ տվել էին հաղորդումներ, բացատրություններ, որ տեղեկացված չեն եղել, բայց իրենց անունները հայտնվել են նպաստառուների ցուցակներում։ Այդ փաստի կապակցությամբ հարուցվեց քրեական գործ եւ նախաքննության կատարումը գործի հանձնարարվեց ռոստիկանության լոռու մարզային վարչության Ստեփան Ավանի քնչական բաժնին, եւ քնչական բաժնում կատարված մեծածավալ քնչական գործողությունների արդյունքում հիմնավորվեց, որ իրականում այդ քաղաքացիները ոչ թե 15-ն են, այլ մոտ 900-950 հոգի քաղաքացիներ, որոնք ընդհանրապես որևէ տեղեկատվություն չեն ունեցել, երբևիցե չեն դիմել Ստեփան Ավանի սոցիալական տարածքային գործակալություն, բայց վերջիններիս անուններ ընդգրկվել են ցուցակներում եւ իրենց անվամբ դուրս են գրվել գումարներ եւ հափշտակվել։ Այս գործով մենք բարձրացինք հետեւյալ կոռուպցիոն սխեման կրկին սոցիալական ծառայության թվով 5 աշխատակիցներ, այդ թվում նաեւ Ստեփան Ավանի սոցիալական ծառայության գործակալության պետը։ Գործակալության պետի հանձնարարությամբ յուրաքանչյուր աշխատակից իրեն սպասարկող տարածքում Ստեփան Ավանի ունեցել էր կեղծ նպաստառուներ, ու տարբեր են ընդհանուր նպաստառուների քանակը, աշխատակից է եղել, որ ունեցել է 400 կեղծ նպաստառու, աշխատակից է եղել, որ ունեցել է 200-300 նպաստառու։ Այդ ցուցակները հատկացվել են կրկին Ստեփան Ավանի Հայփոստ փակբաժնետիրական ընկերության տարածքային մարմնին, տարածքային մարմնի աշխատակիցները, փոստային բաժանմունքի աշխատակիցները, խոսքը վերաբերում օպերատորներին, ավակ օպերատորներին եւ փոստատարներին։ Ստորագրել են այդ քաղաքացիների անվան դիմաց, իբրև թե բաժանել են հատկացվող գումարները, եւ ստացված գումարները, այսինքն հապշտակված գումարները փոխանցել են սոցիալական ծառայության աշխատակցին։ Ու սոցիալական ծառայության աշխատակիցը ստացված գումարը փոխանցել է նաեւ սոցիալական ծառայության պետին։ Ու համաչափության հետևալ համաչափության սկզբունքով այս պայն գործով հիմնավորել ենք պաշտպանություն եղել, հավաքված գումարի, հավաքագրված գումարի 10%-ը հատկացվել է փոստային բաժանմունքի համապատասխան աշխատակիցներին, 20%-ը հատկացվել է սոցիալական ծառայության տեսուչին կամ ավակ տեսուչին, մնացած 70%-ը հատկացվել է սոցիալական ծառայության պետին։ Այս պայն հիմնավորել ենք, որ մոտավորապես պետությանը պատճառվել է 500 միլիոն դրամի գույքային վնաս, խարդախության եղանակով հափշտակված գումարի մասն է խոսքը, գումարի որոշ մաս վերականգնվել է սոցիալական ծառայության աշխատակիցների կողմից մոտավորապես 30 միլիոն դրամի
գումար վերականգնվել է, բայց միաժամանակ նաև կրկին, ինչպես նախորդ դեպքում նշեցի, այս դեպքում եւս արգելանք են դրվել այդ անձանց շարժական իվան շաշկույքերի վրա, բնականաբար միջոցներ են ձեռնարկվել, որպեսզի պետությանը պատճառված վնաս ամբողջությամբ վերականգնվի։ Միաժամանակ ասեմ, որ հուլիսի 19-ին դատախազի կողմից որոշում է կայացվել տվյալ քերականգործի նախաքննության օրինականության նկատմամբ հսկողություն իրականացնող դատախազի կողմից որոշում է կայացվել աշխատակիցների պաշտոնավորությունը ժամանակավոր դադարեցնելու վերաբերյալ եւ որոշումը կողմից ուղարկվել է Լոռու մարզպետին, որպեսզի որոշումը կայացվի, իսկ պաշտոնավորությունը իրավասու անձանց դադարեցվի եւ այդ մասին տեղեկ պահվի մարզի դատախազությանը։ Այս պահին բնականաբար քննություն իրականացվում, որպեսզի հանցավոր սխեմայում ընդգրկված այլ իրավասու պաշտոնատար անձանց ամբողջական շրջանակը պարզելու եւ նրանց առարկներին համապատասխան քրեայրավական գնահատական տալու։ Այս պահին ձերբակալվել են 4 աշխատակիցներ, սոցիալական ծառայության 1 աշխատակից դիմել է փախոստի այսօր, եթե չէ, վաղ ամենաուշը միջնորդություն կներկայացվի Լոռու մարզի ընդհանուր իրավության դատարան, վերջինս նկատմամբ կալանավորումը որպես խափանմամիջոց կիրառելու, սոցիալական ծառայության պետի հետ կապված որոշումը կայացվել նախաքննական մարմնի կողմից նրան ձերբակալելու, որի կատարումը հանձնարարվել է ոստիկանությանը, դեռևս հայտնաբերված չի։ Եթե այսօր կամ վաղը չհայտնաբերվի, բնականաբար այս դեպքում եւս միջնորդություն է ներկայացվելու Լոռու մարզի ընդհանուր իրավության առաջին այցանի դատարան նրա նկատմամբ կալանավորումը որպես խափանմամիջոց ընտրելու վերաբերյալ։